Բուրըն ծափահարություններ մեր Տեր Հիսուսին, բարեկամներս ամեն անգամ, երբ մենք աղոթում եւ հավատում ենք Աստծո ասացներին, կարող ենք միանգամայն վստահ լինել, որ կտեսնենք Աստծո փառքը մեր մեջ, մենք կտեսնենք, թե ինչպես է Տիրոջ զորությունը հրաշքներ գործում։ Մենք այսօր կխոսենք Աստծո խոսքի մասին, պատրաստ եղեք Աստծո առաջ ներկայացնելու այն ամենը, ինչ խանգարում է ձեզ, կանչելու Տիրոջը ու առատապես օրհնվելու նրա կողմից։ Այսօր մեծ օրհնությունների օր է լինելու Քրիստոսի անունով, եւ ես հավատում եմ, որ երբ այս ժողովը ավարտվի, մենք ուրախ ու երջանիկ կլինենք եւ հզոր ձևով կօրհնենք Աստծուն եւ կօրհնվենք Աստծո կողմից։ Եկեք տեսնենք, թե ինչ տեղի ունեցավ Վիլլա Բարոսում, որտեղ ես ժողովներ էի անցկացնում։ Որոշ եկեղեցիներ շատ փոքր են, մյուսները միջին, որոշներն էլ մեծ են, բայց դա կարևոր չէ։ Աստծո զորությունն այնտեղ էր եւ Տերը առատ օրհնեց մեզ։ Միացրեք, խնդրեմ, տեսագրությունը։ Հասավ Գուարուլ հոսում գտնվող Վիլա Բարոսա քաղաքի ժամանակը հյուրընկալելու դոկտոր Սուարեսին։ Եվ գիտեք ինչ? Անհամար օրհնություններ թափվեցին մարդկանց վրա։ Երբ ինչ-որ մեկը ձեզ մի բան է խոստանում, հնարավոր է, որ չանի, բայց երբ Աստված է խոսում ձեր սրտի հետ, դուք ունեք այդ վկայությունը, կարող եք ասել, սա հնարավոր է, եւ ես կօրհնվեմ Հիսուսի անունով։ Հնարավոր է նաև կյանքի փոփոխություններ ունենալ Աստծո զորությամբ, երբ հավատում ես եւ աղոթում ես։ Մենք գիտենք, որ մեջքի խնդիրները կարող են ազդել նաև մարմինի մյուս մասերի վրա։ Սակայն ոչ մի չարիք չի կարող դեմ կանգնել այս մարդկանց Հիսուսի անունով։ Բարեկամներս, տեսեք, որքան մարդիկ են բժշկվել։ Մեջքի ցավի պատճառով նաև ձեռքս էր վնասվել։ Չէի կարողանում այն բարձրացնել։ Որքան եք բարձրացնում։ Այսքան դժվարությամբ։ Հիմա բարձրացրեք։ Կռացեք նաև։ Շնորհակալ եմ Հիսուս։ Ինչ խնդիր ունեիք։ Արդեն 4 տարի է տառապում էի մեջքի ճողվածքից, որովհետև ես խանութում կանգնած էի աշխատում։ Ցավեր ունեիք։ Այո, մեջքս բռնված էր, ես մշտապես այդ վիճակում էի եւ չէի կարողանում կռանալ։ Չէիք կարողանում։ կարողանում։ Հիմա կռացեք Հիսուսի անունով։ Հալելույա, հալելույա։ Ես 30 տարի տառապել եմ մեջքի խնդիրներից։ Ինչ խնդիր ունեիք։ Ստուգվեցի եւ բժիշկն ասաց, որ մեջքի քրոնիկական հիվանդություն ունեմ, որ ոչ հնարավոր է վիրահատել, ոչ էլ բուժել։ Ինչ չէիք կարողանում։ Երբեմն ձեռքս քարանում էր, չէի կարողանում նույնիսկ սանրվել։ Հիմա կարող եք բարձրացնել։ Հիմա կարող եմ։ Կարող եք միջև վերջ կռանալ։ Եկեք ծափահարենք Հիսուսին։ Դոկտոր, չէի կարողանում նույնիսկ ձեռքս բարձրացնել, չէի կարողանում նույնիսկ մեկ դույլ ջուր բարձրացնել։ Փորձում էի, ձեռքս ուժեղ ցավում էր եւ չէի կարողանում ձեռքս բարձրացնել։ Բացի դրանից բժիշկն ասաց, որ ողերս մաշվել են։ Բարձրացրեք ձեռքերը։ Կռացեք։ Մաշված չէ, Հիսուսը վերանորոգեց այն։ Ինչ արեց Աստված ձեզ համար։ Նա բուժեց մեջքս ու ձեռքս։ Ինչ չէիք կարող անել։ Չէի կարողանում նորմալ քայլել։ Ինչպես էիք քայլում։ Այսպես նայեք, ոտքս ձգելով։ Ոտքը ձգելով կարողանում եք կռանալ։ Ոչ, ընդհանրապես չէի կարողանում։ Հիմա կարող եք։ Այո, կարող եմ։ Ուրեմն կռացեք։ Հիմա նորմալ քայլեք քույրս։ Մարգարիտան բժշկվել է, փառք Աստծո։ Այս մարդիկ չկորցրեցին իրենց հնարավորությունը տեսնելու Հիսուսի զորությունն իրենց կյանքում։ Մի թող վաղվան, արի եւ քայլի նրա ճանապարհի մեջ հիմա։ Ծափահարենք Հիսուսին, բարեկամներս։ Թույլ տվեք մի բան ասել, եթե դուք արդար եք, դա լավ է, իսկ ձեր ընտանիքը։ Դուք ձեր ընտանիքին սովորեցնում եք, թե ինչն է Աստծուն հաճելի։ Ուղղակի փոխանցեք Աստծո խոսքը եւ թույլ տվեք, որ Աստծո հոգին խոսի նրանց հետ։ Երկրորդ Օրինաց 6:21-ում շատ ցուցումներ տալուց հետո, երբ որ ինչ-որ մեկի որդին մոտենում էր իր ծնողին ու խնդրում բացատրել, թե ինչու են իրենք ծառայում Տիրոջը, ծնողները պետք է բացատրեն իրենց երեխաներին։ Երկրորդ Օրինաց 6:21 այն ժամանակ քո որդին ասես մենք Եգիպտոսում փարավոնին ծառա էինք եւ Եհովան մեզ զորավոր ձեռքով հանեց բացատրել քո երեխաներին թե ինչու ես դու ընդունել Հիսուսին որովհետեւ աշխարհում հակառակորդը քեզ շատ մեղքերով էր անցկացրել քեզ թվում է կարող ես քո սիրտը բացել եւ պատմել այդ մասին
Դու կարող ես ասել. զավակներս, այն փորձություններին, որ դուք եք հանդիպում, ես էլ եմ հանդիպել եւ ցավոք ընկել եմ տարբեր մեղքերի մեջ։ Ես վատ վիճակում եմ եղել, մեծ գին եմ վճարել, սակայն մի օր Աստված ողորմեց ինձ, որից հետո դու քո զավակներին պատմում ես, թե ինչպես դու սիրտդ բացեցիր Աստծո առաջ, եւ դա խորը կխոսի նրանց սրտերի հետ, որովհետեւ շատ երեխաներ մտածում են, որ իրենց ծնողները միշտ սուրբ են եղել, որ միայն իրենք են չփրկված եւ չեն ուզում խոստովանել իրենց սխալները։ Պապ, ես խնդիր ունեմ, ուրեմն դեմ կանգնիր դրան, մի օր կանգնելու ես Աստծո առաջ եւ այնպես, որ այսօր ուղղիր քո կյանքը։ Դրանից հետո դու հրավիրում ես աղոթքի եւ ամբողջ ընտանիքը սկսում է փնտրել Աստծուն։ Վերստին է ծնվում, դառնում է իրական օրհնություն, սակայն երբեմն Աստծո զավակները, որոնք փրկվել ու ազատագրվել են Եգիպտոսից, այսինքն աշխարհից, շարունակում են ծառայել սատանային եւ չեն ուզում խոստովանել իրենց մեղքերը։ 6:22 նաև Եհովան մեծ եւ սոսկալի նշաններ, հրաշքներ արավ Եգիպտոսի վրա։ Ինչու սոսկալի նշաններ, որովհետեւ դրանք ահավոր էին եւ նման բան ոչ ոք նախկինում չէր տեսել, սակայն դրանք անհրաժեշտություն էին, այլապես փարավոնը Իսրայել ժողովրդին չէր թողնի։ Այս պահին դու քո զավակների հետ պետք է խոսես այս հրաշքների մասին, որոնց ականատես ես եղել, եւ պետք է դրանք խորը ուղղես նրանց սրտին, որովհետեւ դու մասնակից ես եղել դրանց, իսկ նրանք ոչ։ Գուցե նրանք գալիս են եկեղեցի, բայց ուշադիր չեն, եւ ընտանեկան նման խոսակցությունները շատ են օգնում։ 6:22 Նաեւ Եհովան մեծ եւ սոսկալի նշաններ եւ հրաշքներ արավ Եգիպտոսի վրա, Փարավոնի վրա, նրա բոլոր տան վրա, մեր աչքի առաջին, այն հրաշքները, որ եղան քո կյանքում, այն պատուհասները, որ հանդիպում են մարդկանց, բաներ, որոնց դու ականատես ես եղել, հրաշքներ, որ Աստված կատարել է, երբ ինչ-որ մեկը հրաշք է պատմում, թե որքան է ինքը տառապել եւ թե որքան բազմավողորմ է Աստված, որ գուցե մի քարոզչի օգտագործեց եւ հրաշք արեց իր կյանքում, արդեն մի օրհնություն է, երբ նա դրանք կրկնում է իր ընտանիքի համար։ Սա անհրաժեշտ է, որպեսզի քո ընտանիքը չմասնատվի, քեզ խայտառակ չանի եւ քեզ հասցնի ծայրահեղ տխրության։ Սա աստվածային առաջնորդություն է։ 6:23 Եվ մեզ հանեց այնտեղից, որ մեզ տանե, որ մեր հայրերին երթումով խոստացած երկիրը տա մեզ։ Նա մեզ հանեց աշխարհից, որպեսզի այսօր այս օրհնությունը բերի մեր կյանքում, որովհետև հիմա մենք բոլորս, որ հետևում ենք Աստծուն, օրհնյալ ու միաբան ընտանիք ենք լինելու։ Ցավալին այն է, որ եթե ձեզանից մեկը որոշի չծառայել Աստծուն, վերջում երբ մահանա, այլևս պես է չի լինի, կկորցնի իր օրհնությունը երկնքում, բայց ոչ միայն այսքան, այլև Աստծո աշխարհը կատարյալ է, որ մենք չենք էլ կարող պատկերացնել։ Եթե մենք մեր իմացած լավագույն բաները բազմապատկենք 1000, միլիոն կամ տրիլիոն անգամ, ապա դա է մեզ սպասում, իսկ ինչ-որ մեկը կարող է զրկվել դրանից։ Եվ ոչ միայն կզրկվի, այլևս հավիտյանս հավիտենից կհայտնվի տանջանքների մեջ, որոնք վերջ չունեն։ Այդ ժամանակ օգուտ չի ունենա ոչ ինձ կանչելը, ոչ մայրիկին, ոչ էլ որևէ մեկի, նույնիսկ Աստծուն։ Հարուստ մարդը, որ առանց Հիսուսին ընդունելու մահացավ, գնաց դժոխք եւ իր տանջանքների մեջ դիմեց Աբրահամին, որպեսզի ուղարկեր Ղազարոսին, որ գոնե մատի ծայրը թրջեր, զովացներ իր լեզուն։ Աբրահամը ասաց, նա չի կարող դա անել։ Եթե այս փոքրիկ հարցը բավարարվեր, գուցե ավելի մեծ բան էլ կարելի կլիներ խնդրել։ Օրինակ, դժոխքում գտնվող ինչ-որ մեկի հոգու փրկությունը, սակայն բաժանումը հավերժական է։ Բարեկամներս, եթե բոլորը այսպես անեին, մեր հասարակությունը մեծապես փոխված կլիներ, սակայն շատ ցավալի է, երբ լսում ես, թե ինչպես է հավատացյալ մարդը ուրախանում, որ իր որդին գնում է գիշերային ակումբ կամ այլ անպարկեշտ տեղեր։ Իմ տղան իսկական տղամարդ է։ Ոչ, եթե նա իսկապես տղամարդ լիներ, կկարողանար դեմ կանգնել մեղքին իր կյանքում։ Քո տղան շատ թույլ է, այլապես չէր խոնարհվի մեղքի առաջ։ Քո աղջիկը թույլ է, այլապես նա կքայլեր Տիրոջը փառաբանելով, գլուխը բարձր պահած, այնպես որ ես պետք է այս պատգամը փոխանցեմ ձեզ,
6:24 Եվ Եհովան մեզ պատվիրեց, որ այս բոլոր կանոնները կատարենք եւ մեր Եհովա Աստծուց վախենանք, որ մեզ համար բարի լինի ամեն ժամանակ, որ մեզ ողջ պահի, ինչպես որ այսօր, ինչ վերաբերում է Աստծո կանոններին, մենք պետք է անպայման սովորենք դրանք։ Ես քաջալերում եմ, որ մշտապես ուսումնասիրեք Աստվածաշունչը, որպեսզի հասկանաք Աստվածային բժշկության կանոնը, ազատագրման կանոնը, սրբության կանոնը, բարգավաճման կանոնը, մեր կողքինին հարգելու կանոնը եւ այլն, եւ դրանք բոլորը օգտակար են մեզ։ 6:24 Եվ Եհովան մեզ պատվիրեց, որ այս բոլոր կանոնները կատարենք եւ մեր Եհովա Աստծուց վախենանք։ Եթե մենք Աստծո կանոնները չհասկանանք, Աստծո վախ չենք ունենա։ Երբ փորձությունը գալիս է, դու մոռանում ես, որ Աստված ունես, մոռանում ես, որ հաշվետու ես նրան, տրվում ես մեղքին։ Մենք պետք է պատվենք մեր Աստծուն։ Եթե նույնիսկ գայթակղության մեջ ենք ընկել, մի ակնթարթ ու դու միլիոնատեր կլինես, մի խաբվիր նման բաներով։ Մենք պետք է ինքներս վաստակենք մեր ապրուստը, մեր ճակատի քրտինքով։ Եթե Աստված կամենա, որ դու բարգավաճես, կբարգավաճես։ Ունեցվածքի շատությունը չէ, որ քո կյանքը լավն է դարձնում։ Նրանք, ովքեր սխալ բաներ են անում, նույնիսկ եթե դեռ չեն ձերբակալվել, նրանց խղճմտանքը օր ու գիշեր տանջելու է նրանց, իսկ վերջում էլ հաշիվ են տալու Աստծո առաջ։ 6:24 Որ մեզ համար բարի լինի ամեն ժամանակ, քննիր այդ կանոնները, որպեսզի քեզ համար միշտ բարի լինի այս կյանքում, որովհետև մահից հետո, երբ մենք հավիտենության մեջ կլինենք, մեզ համար միշտ լավ կլինի, սակայն այստեղ, եթե դու չես ուզում խնդիրներ ունենալ, եթե չես ուզում ճնշված լինել, քննիր նրա կանոններն ու պատվիրանները, Աստծո դատաստանները ու պատվերները, եւ դա արա մեծ ուրախությամբ։ Եթե քեզ հարցնեն, եղբայր, այս ամիս դու վերադարձրել ես Տիրոջ քո 10-անորդը, ոչ, դեռ ոչ, երբեք այդպես մի արա, արագ ներում խնդրիր Աստծուց եւ առաջինը տուր Տիրոջ, ինչպես գրված է Մատթեոս 6:33-ում, սակայն առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք եւ այդ ամենքը կտրվի ձեզ։ Աստված երբեք սուտ չի խոսում, նա միշտ հավատարիմ է եւ ուզում է լավագույնն անել քո կյանքում։ 6:24 Որ մեզ համար բարի լինի ամեն ժամանակ, որ մեզ ողջ պահե, ինչպես որ այսօր։ Սա լուրջ է, բարեկամներս, մենք պետք է մշտապես հավաքենք մեր ընտանիքը, խոսենք նրանց հետ։ Այդ պահին մենք իմաստության կարիք ունենք եւ նրանք կլսեն մեզ։ Նույնիսկ եթե չեն ուզում, միևնույն է, շարունակիր խոսել եւ համոզել, որովհետեւ հնարավոր է միանգամից ամեն բան չստացվի։ Շարունակ խոսիր ու սովորեցրու Աստծո մասին եւ որոշ ժամանակ անց կտեսնես, որ նրանք էլ են փնտրում Աստծուն։ Եթե դու ցանկանայիր, որ նրանք վատ ճանապարհով գնային, բավական կլիներ նրանց պատմել խաբեբայությունների մասին եւ կարճ ժամանակ անց նրանք կհայտնվեին այդ վատ ուղու վրա, իսկ եթե սկսես ճշմարտությունը քարոզել նրանք կորտնվեն։ Մեր երեխաներին դասիրակելուց լավ բան չկա։ Դա չի արվում ապտակելով կամ հարվածելով։ Երբ Աստվածաշունչն ասում է գավազանի մասին, նա նկատի ունի Աստծո խոսքը, խրատիր նրանց, երբ նրանք սխալ են, եւ նույնիսկ երբ դեռ շատ փոքր են, նրանց ասա, եթե ես հոգեվոր չլինեի, քեզ կծեծեի, բայց հիմա դու իմ ընկերն ես, իմ փոքրիկ եղբայրը կամ քույրը, խնդրում եմ դադար անել այդ վատ բանը։ Եթե ուզում ես մենք միասին կաղոթենք քեզ համար, սա մի մոտեցում է, որի համար նրանք ողջ կյանքում շնորհակալ կլինեն քեզ։ Չափից ավելի մի նեղացրու նրանց ինչ որ սխալի համար։ 6:25 Եվ մեզ համար արդարություն լինի, եթե մեր Եհովա Աստծո առաջին այս բոլոր պատվիրանքները կատարելու զգուշանանք, երբ քո ընտանիքը լավ սովորի այս դասերը ճիշտ ժամանակին, երբ փորձության հանդիպի, կհիշի դրանք եւ չի զիջի, տառապանքի, վթարի, դժբախտ դեպքերի ժամանակ, երբ քո սիրտը կճմլվի, նրանք կօգտագործեն իրենց տրված իշխանությունը, կհանդիմանեն չարին։ 6:25 Եվ մեզ համար արդարություն լինի, եթե մեր Եհովա Աստծո առաջին այս բոլոր պատվիրանքները կատարելու զգուշանանք, ինչպես որ մեզ պատվիրեց։ Դու կարող ես միանգամայն վստահ լինել, որ այն ինչ Աստված պատվիրել է, պահանջելու է մեզնից։ Աղոթենք։
Աստված իմ օգնիր մեզ գնահատել քո պատվիրանները, ով Տեր, մենք պետք է բարի վկայություն լինենք քո ճշմարտության համար եւ դաստիարակենք մեր երեխաներին, որպիսի Աստծո մարդ դառնան։ Մենք պետք է դաստիարակենք մեր ընտանիքը, որովհետեւ եթե չանենք, հանդիմանություն կստանանք քեզնից։ Սակայն մենք կարող ենք հիմա ապաշխարել, ներում ստանալ եւ սրանից հետո մեր երեխաներին փոխանցել կյանքի մեծագույն դասը, որ քո արդարության գործադրումն է։ Աշխարհն այսպիսի մարդկանց կարիք ունի, եթե նույնիսկ չի հասկանում դա, նույնիսկ եթե կորսված մարդկանց նպատակներն այլ են, եւ ով Աստված, նրանց նպատակները կեղծ են, խաբուսիկ են, եւ միակ նպատակը, որ ճշմարիտ է, քեզ ճանաչելու ցանկությունն է։ Աստված, ես միաբանում եմ իմ հավատը այս մարդկանց հավատի հետ, եւ օրհնում եմ նրանց եւ նրանց ընտանիքները։ Աստված իմ, ես հաստատում եմ, որ քո արդարության ծածկոցը տարածված է նաեւ նրանց ընտանիքների վրա, որովհետեւ Հիսուսին հավատալով ամբողջ ընտանիքը կարող է փրկվել։ Շնորհակալ եմ, Հայր, Հիսուս Քրիստոսի անունով եւ ասենք ամեն։ Նայեք ինձ, այս շաբաթ Աստված օգտագործեց ինձ մարմնական ու հոգեկան շատ ցավեր բժշկելու համար։ Հիմա ես ուզում եմ աղոթել նրանց համար, ովքեր խնդիրներ ունեն։ Մի հուսահատվեք, մի հիասթափվեք։ Բարեկամներս, դուք կարող եք միանգամայն վստահ լինել, որ այսօր օրհնվելու եք։ Ժամանակը եկել է, որ ձեր օրը բացվի, լույսը շողա ձեր սրտերում։ Եթե տխուր եք, կոտրված, ջախջախված, հենց հիմա ոտքի կանգնեք եւ ես կաղոթեմ ձեզ համար։ Եթե ձեր մարմինը հիվանդ է, ձեր հոդերը կամ ջլերը վնասված են, ոտքի կանգնեք եւ ես հիմա կաղոթեմ ձեզ համար։ Ընդամենը խնդրում եմ, հավատացեք, ոչ մի բան Աստծուն մի խոստացեք։ Հիմա խոստանալու ժամանակը չէ։ Հիմա Աստծո խոստումները ստանալու ժամանակն է։ Իսկ նա միշտ կատարում է իր խոստումները։ Եվ երբ աղոթքն ավարտվի եւ դուք համոզվեք, որ ձեր խնդիրը անցել է, վկայեք, փակեք ձեր աչքերը, կենտրոնացրեք ձեր հավատը, Աստված տարածիր քո ձեռքը ու հրաշքներ արա, բժշկիր ու գործիր նրանց կյանքում։ Աստված իմ հավատը միաբան է նրանց հավատի հետ։ Երբ ես վռնդեմ չարի զորությունը, ուղարկիր քո զորությունը ու մի անտեսիր նրանցից եւ ոչ մեկին, եթե նրանցից որոշները հավատ չունեն, օգտագործիր իմ կամ մեկ ուրիշի հավատը, որպեսզի օրհնես նրանց։ Տեր Հիսուսի անունով ես հանդիմանում եմ չարի բոլոր ուժերին, որ նեղացնում են այս մարդկանց հոգին, նրանց կյանքում բերելով տխրություն, ցավ, դառնություն, մելամաղձոտություն, հուսահատություն, ատելություն, եւ ես ասում եմ չարին, հավաքիր այն ամենը, ինչ քոնն է, եւ հեռացիր։ Ես չեմ խնդրում, ես հրամայում եմ քեզ, Տեր Հիսուսի անունով, հեռացիր ողջ չարիք, Հիսուս Քրիստոսի անունով։ Հիմա ես դիմում եմ նաև ֆիզիկական հիվանդություններին, որ նրանց կոնքերի մեջ են, որ այրում են, ցավեցնում են, հրամայում եմ նրանց հեռացիր հենց հիմա, հեռացեք նրանց կոնքերից, նրանց ողնաշարից, հեռացիր օստեոպորոզ, հոդաբորբ, բարձիկաբորբ եւ մյուս բոլոր հիվանդություններ, որ ազդում եք նյարդերի վրա, հոդերի ու մկանների վրա, ոսկորների, ողերի վրա, հեռացեք հենց հիմա Հիսուսի անունով։ Ես հրամայում եմ քեզ ցավ, հենց հիմա հեռացիր չարիք Հիսուս Քրիստոսի անունով։ Աստված իմ, շատ շնորհակալ եմ։ Աստված իմ, շնորհակալություն։ Որպես Աստծո խոսքի ծառայող, ես հռչակում եմ, որ բոլոր նրանք, ովքեր հավատալով ինձ հետ աղոթեցին, Հիսուսի անունով բժշկված են, ազատագրված են։ Իսկ դուք ասեք ամեն։
Եթե որևէ չարիքից ազատագրվել եք, բարձրացրեք այսպես ձեր ձեռքն ու ասեք. Հիսուս, շնորհակալ եմ։ Փառք Աստծո, դուք կարող եք նստել։ Հիմա եկեք դիտենք իրական կյանքի պատմությունը։ Ես շատ աղքատ էի եւ շատ դժվարություններով էի անցնում։ Նույնիսկ երբեմն հաց չէի ունենում երեխաներիս տալու։ Երբ ամուսինս մահացավ 34 տարի առաջ, երեխաներս դեռ շատ փոքր էին, մենք ուտելու բան չունեինք։ Այրիանալուց հետո նա հեռացավ Մատո Գրոսոից, որտեղ նա ագարակում էր աշխատում, եւ փորձեց նոր կյանք սկսել Ֆոզ դո Իդուսայում, որ Պարանա նահանգում է։ Նա իր օրվա ապրուստը վաստակում էր հյուրանոցում մաքրուհի աշխատելով։ Ես չէի կարողանում ծայրին հասցնել, որովհետև պետք է վարձերը վճարեի։ Այդ ժամանակ նա գտավ Աստծո շնորհ եկեղեցին եւ սկսեց մասնակցել այնտեղ ու լսել Աստծո խոսքը։ Երբ նա սկսեց եկեղեցի գնալ, այդ ժամանակ շատ աղքատ էր։ Նա Աստծո կարիքն ուներ եւ գումարի կարիք ուներ։ Նա շատ դժվարին կացության մեջ էր, սակայն մեծ փափագ ուներ հովանավոր դառնալու։ Ես դիտում էի դոկտոր Սուարեսի հաղորդումները եւ երբ նա խոսում էր հովանավորելու մասին, ես միջոցներ չունեի դա անելու համար։ Նա շատ քիչ գումար ուներ, բայց ուզում էր քչի մեջ հավատարիմ լինել։ Նրա ունեցած գումարը շատ քիչ էր։ Երբ ես խոսեցի նրա հետ եւ բացատրեցի, նա հասկացավ։ Ես ասացի. մենք կսկսենք այդքանով, քանի որ դու հավատ ու փափագ ունես այդ ծրագրին հովանավորելու։ Իսկ հետո կարող ես ավելացնել։ Նա ուզում էր Աստծո առաջ հավատարիմ լինել եւ այդպիսի որոշում կայացրեց։ Աստված ինձ ուժ տվեց եւ ես հաջողվեցի։ Եվ նա հաստատուն մնաց որպես իսկական օրինակ։ Ես մկրտվեցի հետո, դա 13 տարի առաջ էր։ Նրա հավատարմությունն Աստծո կոչման եւ Աստծո խոսքի հանդեպ դռներ բացեցին։ Որոշեց վերադառնալ Մատո Գրոսո, որպեսզի իր կենսաթոշակի հարցերը լուծի։ Մի իրավաբան ինձ ասաց, որ ես դրա իրավունքն ունեմ։ Հովանավորում էի 10-րդ էի տալիս, իսկ 6 ամիս անց սկսեցի կենսաթոշակ ստանալ։ Նա վճռական էր եւ սովորեց պայքարել ու հաղթել։ Իմանալով, որ Աստծո խոստումները մերն են, ինչպես Աստված ասաց, զորացիր եւ ես քեզ հետ կլինեմ։ Նա կառչեց այդ խոսքից։ Մեր Աստված սքանչելի է, նա զորացրեց Մարիային, եւ նա իր ստացած կենսաթոշակով սկսեց կառուցել այն տունը, որտեղ հիմա ապրում է։ Գնեցի անհրաժեշտ շինանյութերը եւ սկսեցին կառուցել մեր տունը։ Դրանից հետո նա եւս մեկ տուն կառուցեց, որ հիմա վարձով է տալիս։ Վարձով տրված տան գումարով Մարիան կարողացավ վճարել իր տան պարտքերը։ Նա հիմա օրհնյալ եւ առատ կյանք ունի։ Նա հիմա երջանիկ է, որովհետեւ ստիպված չի աշխատել։ Նրա կենսաթոշակն ու վարձով տրված տան գումարը հերիքում են նրան։ Ես առատություն ունեմ, խաղաղություն ունեմ, լավ կյանք ունեմ, փառք Աստծուն։ Մեր եկեղեցու հովիվը մի նոր ծառայություն սկսեց, որ նախաճաշ էր եկեղեցու անդամների տներում։ Երբ հերթը հասավ նրան, մենք ուղղակի զարմացած էինք, թե որքան առատ էր նրա տան սնունդը։ Նա Աստծո հետ հաջողության հասավ եւ հաղթեց, քանի որ հավատարիմ եղավ հովանավորելու մեջ եւ Աստված պատվեց նրան։ Նրա հովանավորելու գումարը սկզբում շատ քիչ էր, բայց Աստված դռներ բացեց նրա համար եւ նա հավատարիմ մնաց Տիրոջը։ Ես 10-րդ եմ տալիս զոհաբերություն եւ հավատում եմ, որ այդպես էլ կշարունակեմ։ Աստված պատվեց նրան, որովհետեւ առաջինը նա պատվեց Աստծուն։ Մենք պետք է եւս մեկ անգամ ծափահարենք Հիսուսին, այնպես չէ, բարեկամներս։ Իսկ հիմա եկեք վերանայենք սա։ Այս կինը մաքրուհի էր եւ նրա աշխատավարձը շատ չէր։ Նրա ստացած կենսաթոշակը նույնպես պետք է որ քիչ լիներ, սակայն իր փոքր եկամտի մեջ նա հավատարիմ մնաց 10-րդի զոհաբերության հովանավորելու մեջ եւ Աստված սկսեց ավելացնել նրա եկամուտը։ Հիմա նա 2 տուն ունի, որոնցից մեկը վարձով է տալիս եւ դա նրան բավարարում է։ Եթե նա այդպես շարունակի ավելի կաչի, Հիսուսը բազմացրեց 5 հացն ու 2 ձուկը
որ մի երեխայի նախաճաշ էր եւ կերակրեց 5000 տղամարդու գումարած կանայք երեխաներին, կարծում եմ այնտեղ մոտ 20000 մարդ կար։ Հիսուսի ձեռքերում ամեն բան կարող է բազմանալ։ Այդ փոքր տղան, որ 5 հաց 2 ձուկ տվեց, վերջում լուրջ օգնության կարիք ուներ, որովհետեւ 12 կողով ուտելիք հետ ստացավ։ Նրա մայրը զարմացավ. «Ինչ է սա, որդիս»։ «Օ, մամա, այստեղ մի քարոզիչ կար, ես նրան տվեցի իմ հացը, նա աղոթեց, հետո բոլորը կերան, իսկ այսքանն էլ ավելացավ»։ Կարծում եմ այդ գարե հացերը դեռ երկար ժամանակ չփչացան եւ բոլորը կարող էին ուտել դրանք։ Հիմա եկեք նայենք «Բաց քո սիրտը» հատվածը, որպեսզի բոլորս կարողանանք հատուկ պատգամ եւ խորհուրդ ստանալ։ Խնդրեմ։ Դոկտոր Սուարես, ես իմ ամուսնական կյանքում շատ մեծ դժվարություններով եմ անցնում։ Ամուսինս շատ կոպիտ է ինձ հետ։ Նա իմ հանդեպ սիրով ոչ մի զգացմունք ցույց չի տալիս։ Դրա պատճառով ես շատ անգամ փորձել եմ ինքնասպանություն գործել։ Մի անգամ ես ինքնահրկիզում արեցի եւ ինքս էլ չգիտեմ, թե ինչպես ողջ մնացի։ Այլևս չեմ ուզում նման խենթ արարքներ անել, որովհետև 2 փոքրիկ աղջիկներ ունեմ, որոնց պետք է մեծացնեմ։ Դոկտոր Սուարես, չգիտեմ ինչ անել։ Խնդրում եմ օգնեք ինձ։ Սիրելի քույրս, մենք որ հավատում ենք Աստծուն, ինչպես որ դուք էլ հավատում եք եւ դիտում եք հավատի հանդեսը, չպետք է թույլ տաք, որ սատանան մեր վրայով քայլի։ Ինչ կլինի, եթե մահանաք։ Ինչպես կլինի ձեր հավիտենական կարգավիճակը, ընդամենը այն պատճառով, որ ձեր ամուսինը ձեզ հետ կոպիտ է եղել, ոչ, թույլ մի տվեք դա ձեր կյանքում։ Գուցե դա ձեր անապատն է, բայց խոսքն ասում է, որ Տիրոջ ձայնը ցնցում է անապատը, կոտրում է չարի զորությունը, որ փորձության մեջ է գցում ձեզ եւ խանգարում Աստծո մարդ լինել։ Աստված կարող է փոխել նաեւ ձեր ամուսնու սիրտը։ Աստված դռներ է բացում։ Այն կինը, որին տեսանք իրական կյանքի պատմության մեջ, դաժան կյանք էր ունեցել, բայց Հիսուսը նրանց օգնեց իր սեփական 2 տունն ունենալու։ Ինչ ենք մենք սովորում։ Երկրորդ Օրինաց 6:21-24 հատվածում ձեր ընտանիքը Աստծուն բերելու գաղտնիքը իմաստություն ունենալու մեջ է։ Ես այդ իմաստությունն օգտագործեցի, երբ դեռ փոքր էի, եւ արդյունքում մայրս ապաշխարեց։ Նա դրանից առաջ ոչ մի անգամ չէր գնացել ավետարանական եկեղեցի։ Քույրս Աստված ուզում է մեծ գործեր անել ձեր կյանքում Հիսուսի անունով։ Հիմա ուզում եմ աղոթել տանը եղողների համար։ Աստված, մենք հիմա մտնում ենք աղոթքի մեջ այն մարդկանց համար, ովքեր տանը դիտում են այս հաղորդումը եւ կարիք ունեն բժշկվելու, ազատագրվելու։ Դու այսօրը նշանակել ես որպես օրհնություն ստանալու օր։ Տարածիր ձեռքդ, ով Աստված, քո հզոր ձեռքը եւ հաստատ հրաշքներ տեղի կունենան։ Ես ուզում եմ այս մարդկանց տեսնել ազատագրված, ուզում եմ տեսնել նրանց օրհնված, եւ ես ասում եմ չարին, հեռացիր այս կյանքերից Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։